Լսել եք Սամվել Կարապետյանի հինգ տնտեսական քայլերի մասին։ 300 հազար նոր աշխատատեղ, հատկապես մարզերում, 0% հարկ փոքր բիզնեսի համար, 20% էժան դեղորայք բոլորի համար, բերքի երաշխավորված մթերում գյուղերում, 20 հազար մատչելի բնակարան պետական աջակցությամբ։ Լսել եմ, տեղյակ եմ, շատ լավ, որովհետև ամեն մի քայլը զարկ է տալիս ժողովրդին, մարզերին, գյուղերին, այդ ամենակարևորներից մեկն է, որ այսօր լսել եմ 20 հազար նոր բնակարան երիտասարդներին մատչելի գներով։ Էդի շատ մեծ բան է, որովհետև այսօր ժողովրդի մեծամասնությունը վարձով ապրողներ են, բնակարաններ չունեն, վարձերը թանկ։ 300 հազար աշխատատեղ, հենց աշխատատեղը եթե լինի, միանշանակ աղքատությունը չի լինելու։ Տնտեսական 5 կետերն էլ, բանակաշինության, անվտանգության 6 կետերն էլ լսել եմ, վերլուծել եմ եւ հասկացել եմ, որ ճիշտ ճանապարհի վրա ենք, ճիշտ ուղու վրա ենք։ Դրանք շատ կարևոր առանցքային հարցեր են երկրի առավել ուժեղացման, կայունության, զարգացման, ամրապնդման կետեր են, որոնց իրագործման արդյունքում հաստատ մեր երկիրը էլ ավելի կհզորանա, կուժեղանա։ Ծանոթ եմ ու շատ դրական եմ վերաբերվում, որովհետև հինգ տնտեսական քայլերը այն հիմքն են, որոնք կարելի է տարբեր մարզերի հաշվի առնել տարբեր մարզերի, ոնց որ ասած, ենթակառուցվածքները եւ զարգացում իրականացնել տարբեր ոլորտներում։ Իհարկե, որովհետև այսօր դեղորայքը նախ բոլորիս համար մտնում ենք դեղորայք, որևիցե մի դեղորայք գնելու դեպքում նախ թանկ են, մի կողմից թանկ են, երկրորդն էլ ոչ բոլորն են կարողանում դեղորայք գնել, էլի, որովհետև այսօր մարդկանց մեծամասնությունը բուժման կարիք ունեն։ Եթե այդ ասածները ճիշտ լինի, շատ գոհ կլինեք։ Իմ կարծիքով պիտի որ լավը լինի, որտեւ ինքը կուշտ է։ Սովածին մինչեւ կշտացնես դժվար կլի։ Հալ չի մնա էլի, բայց կուշտ է, արդեն աչքը կուշտ է։ Ես այտենց եմ մտածում, չգիտեմ։ Կուշտը մի քիչ ուրիշ ձևի է։ Էս սովածը, որ հələ նոր ա ուզում կշտանա, էդ արդեն ուրիշ ձևի է։ Սամվել Կարապետյանը տեսած մարդ ա, կուշտ մարդ ա։ Ինձ թվում ա լավ կլի։ Եթե տենց ոնց որ ինքը խոսում ա, ինքը գա, ավելի լավ կլի։ Ավելի լավ կլի։ Բարեգործություններ արել ա։ Չեմ կարա ոչ մի վատ բան ասեմ իրա մասին։ Դե որպես գործարար Սամվել Կարապետյանը ամեն ինչ էլ արել ա։ Ես ստեղ բան արը Ղարաբաղ էլ էլի։ Ինքը իրեն օգնություն բան արել ա։ Ստեղ էլ արել, բան չեմ ասելու։ Որպես բարերար, որպես լավ ինենց ժողովրդին հանդեպ լավ ա։ Ինչ մնում ա, որ սրանք խոսում են Սամվել Կարապետյանից։ Ես Սամվել Կարապետյանի մասին մենակ լավը գիտեմ։ Ասենք այդ երկու ֆեյքերը, որ տալիս են ստից, ասում են կաշառք, մաշառք, էդ իրանց խրկած մարդիկ են։ Ստե ոչ մեկն էլ ոչ կաշառքով, ոչ էլ մի բանով։ Ես ինքս աջակցում եմ, որ ես այլ եմ ասում, ես ոչ մի կուսակցության մեջ չեմ ելել, բայց միշտ պայքարել եմ ճշտի համար, ասենք բարելավման համար ժողովրդի։